հարգելի հեռուստատեսներ, այս պահի խոսենք ակցիայի կազմակերպիչներից Գևորգ Գյուլումյանի հետ։ Գևորգ, որպես կազմակերպիչ, խնդրեիքի ներկայացնեք ձեր հիմնական մտահոգությունը, ինչը որ ձեզ ստիպել է, որ այսօր այսպիսի ակցիա կազմակերպեք։ Հիմնական մտահոգությունը լեզվի հետ կապված է, այսինքն, ասենք, նախարարությունը առաջարկում է ոչ մասնագիտական ֆակուլտետներից դուրս բերել հայոց լեզուն, հայ գրականությունը, այս պատմությունը գրականության մասով ինչ որտեղ հասկանալի է, կարելի է ըմբռնումով մոտենալ, բայց լեզվի մասով մենք դեմ ենք այդ որոշմանը, մի քանի պատճառներ կա։ Նախ դպրոցում լեզուն բավարար մակարդակով չեն անցնում, նախարարը հիմա ասում է դպրոցներում բան կշտկվի, կուղվի, եթե շտկվի, ուղվի, մենք 1-2 տարի արդեն փորձ ունենանք, որ դպրոցը տալիս է լեզվի իմացության բավարար մակարդակ, ասենք, եթե տնտեսագետը, ազգային ժողովի պատգամավորը, չգիտեմ, քաղաքական գործիչը կարողանում է խոսել մաքուր հայերենով, մի բան, որը չի կարողանում անել, ասենք, Արայիկ Հարությունյանը, այդ ժամանակ կարելի է սրա մասին խոսել, մտածել, բայց հիմա, այսպես հում, օդից վեր կենալ, ասել, որ լեզուն պետք է ոչ մասնագիտական ֆակուլտետներից դուրս մղվի, որովհետև ուսուցման մակարդակը ճիշտ չէ սխալը, մենք ընդունում ենք, որ ոչ մասնագիտական ֆակուլտետներում ուսուցման մակարդակը ճիշտ չէ, մոտեցումը սխալ է, բայց այդ խնդիրը լուծելու, ես այսօր արդեն երևի 10-րդ անգամ եմ ասում, խնդիրը լուծելու լավագույն տարբերակը խնդիրը շրջանցելը չէ։ Ասենք, այսինքն, եթե մարդու ոտքը ցավում է, ոտքը տանում են բուժում, ոչ թե կտրում, կծում մի կողմ, նախարարը հիմա դա է ուզում անի, տեսեք, ինքը հայագիտությունը, հայագիտական առարկաները մղում է երկրորդ պլան, հաշվի չառնել է, որ մարդու զարգացվածության աստիճանը երևում է նաև առաջին հերթին, ոչ թե նաև, առաջին հերթին երևում է մայրենի լեզվի իմացության։ Իհարկե բացառություններ կան, հիմա ինձ կարող են հակադարձել, բայց ընդհանուր առմամբ մարդու գրագիտության աստիճանը դրանից է երևում։ Հիմա ոնց եք պատկերացնում, ասենք, ոստիկանը, քաղաքական գործիչը, մյուսը, որ չկարողանա նորմալ հայերեն հաղորդակցել, առանց այն էլ այդ ոլորտներում մենք առնչվել ենք ու շատ լավ գիտենք լեզվի իմացությունը ինչ մակարդակի վրա, նույն ազգային ժողովի, ինչ է խորհրդարանում, պատգամավորներից շատ քչերն են կարողանում նորմալ հայերենով հաղորդակցվել, սխալ է դա։ Ես Արայիկ Հարությունյանին խորհուրդ եմ տալիս, որպես ուսանող, որպես հայ մարդ, ինքը առաջին հերթին թող հայերեն ինքնուսույց վերցնի, հայոց լեզուն սովորի, հետո կգա կխոսենք։ Ես դեռ եմ սովորում, 4-րդ կուրսի ուսանող եմ։ Այդ ֆակուլտետներում հայոց լեզուն, հայ գրականության ու պատմությունը խանգարում են արդեն մասնագիտական առարկաների ուսուցմանը, նշվում է, որ բողոքներ են ստացել ուսանողներին, կարծում եք մյուս ֆակուլտետների ուսանողներն իսկապես այդ կարծիքին են, որ իրենց դա խանգարում է։ Տեսեք, օրինակ մեր բանասիրության ֆակուլտետում ուսանող կա, ինքը հայոց լեզվի, ասենք, շարահյուսությունը չի սիրում, բողոքում է, ասում է, բարդ է, հիմի ինչ անենք, շարահյուսություն չանցնենք, մյուսն էլ կարող ասենք, մարդ էլ կա, գրաբար չի ուզում ասնի, բայց բանասեր դառնալու համար պարզ է, չէ՞, մի ընդեղ էլ տարբեր տեսակետներ, կարծիքներ կարող են լինել, բայց հաշվի առնել, ասենք, ասում են, թե օդում կախված այդ լուրերին, այդ զրույցները հաշվի առնելով, հաշվի նստել այս մշակութակործան որոշման հետ, ճիշտ չէ, մենք սխալ ենք համարում դա, պատրաստ ենք, եթե հանրային խորհուրդ ստեղծվի, ուսանողական ինչ-որ խումբ ստեղծվի, նախարարը փորձի լսել մեզ, պատրաստ ենք մեր մտահոգությունները, մեր առաջարկները ասել, ներկայացնել իրեն։ Ինչ եք ասել պատրաստում անել, բացի այս ակցիան, անկեղծ ասած, նախազգուշական է, որովհետև դեռ բուն ակցիան չի սկսվել, այսօր սահմանափակվելու ենք միայն դասադուլով, վաղը կառավարության շենքի դիմաց ողոքի ակցիա կա, դրան էլ ենք մենք միանալու, ամսի 11-ին հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնությունը
բողոքի ակցիայով երթով իջնելու է նախարարության շենքի դիմաց եւ պահանջելու է Արայիկ Հարությունյանի հրաժարականը, որին նույնպես ես մասնակցելու եմ, ես այդ նախաձեռնության անդամ եմ։ Քաղաքականությունը պարզ է, ուղղվածությունը պարզ է, ուղղակի չեմ ուզում քաղաքականության մասին հիմա իրենց իշխանական թևին որևէ որակում տալ։ Այսինքն եթե Արայիկ Հարությունյանը չլինի մեկ այլ փորձության ու գիտության նախարար, հայոց լեզուն կհանվի թե ոչ, սա եմ ուզում հասկանալ ըստ ձեզ։ Տեսեք, ես չեմ կարող ասել հաջորդ կրթության նախարարը ինչ կասի, բայց հստակ կարող եմ ասել այստեղ կանգնած մարդիկ ինչ կասեն։ Մենք դա թույլ չենք տալու։ Հայերենը Հայաստանի համալսարաններում, կրթօջախներում բոլորը պետք է անցին, պետք է ուսուցանվի։ Թե նախարարը ով կլինի, ինչ կմտածի, ինչ կուզի, դա իր խնդիրն է արդեն։ Միացել են արդեն, պատմության ֆակուլտետից էլ են միացել, այստեղ պոլիտեխնիկից մարդիկ կան, անհատ քաղաքացիներ կան, տարբեր համալսարաններից եկել են արդեն եւ ընթացքում կամաց-կամաց միանում։ Նախարարությունը կոչ կհղեի, որ մեր մտահոգությունները, մեր դասախոսների առաջարկները, մեր առաջարկները գոնե փորձեն լսել, հաշվի նստել դրա հետ, օդից վեր չկենալ տեղից, որոշումներ կայացնել ու դա փորձել փաթաթել մեր ազգի վզին։